Ուտում եք հարցը ուզում տալ։ Այ ձեր այս հարցը բան չի։ Ներողություն ուղղակի ուզում ենք իմանալ ձեր պաշտոնի հետ կապված, ինչպես եք պատկերացնում ձեր հեռանկարները այս պաշտոնում։ Շատ լավ։ Եվ առաջին քայլերը որոնք եք ելնելու նախորդ նախարարի։ Շատ աշխատել եմ։ Եվ կան թերություններ, որ առաջին հերթին եք ուզում վերացնել, պարոն Զաքարյան։ Դա որոշ ժամանակ հետո, մի 2 ամիս հետո։ Բայց արդեն նկատում եմ որոշ թերություններ, որոնք առաջ դեր։ Առաջ ուսումնասիրության փուլում է ամեն ինչ։ Ահա։